Հանրապետական պատգամավոր Ռուբեն Հայրապետյանի մանդատից հրաժարվելը նրա կուսակիցները գնահատում են դրական։ Ռուբեն Հայրապետյանի քայլը ցույց է տալիս, որ ամեն ինչ չէ, որ մանդատով է եւ նախարական պորտֆոլիով է մեր կյանքում եւ մեր երկրում։ Երևույթը շատ տհաճ։ Ու կարծում եմ իր քայլը գնահատելի է։ Ռուբեն Հայրապետյանը պատգամավորի մանդատից հրաժարվելու մասին հայտարարեց հարցնական ռեստորանային համալիրումի թիկնապահների կողմից դաժան ծետի հետևանքով զինվորական բժիշկ Վահե Ավետյանի մահվան առիթով բարձրացված բողոքի ալիքից հետո։ Ես ճիշտ եմ համարում իրեն քայլը։ Առողջապահության նախարարն այսօր խոստովանեց։ Բաներ կան, որ նույնիսկ բժշկությունն է անօգնական։ Ծեցի ենթարկված մյուս ռազմական բժիշկներ՝ միկրովիրաբույժ Արտակ Բայազյանի եւ կլինիկական օրդինատոր Կարիկ Սողոմոնյանի առողջական վիճակը նախարարը գնահատում է բավարար։ Ընդամենը 3-4 օրն եմ տեսել նրանց, կարծում եմ, որ դեռևս կարիք կա, որպեսզի նրանք ամբուլատոր եւս գտնվեն հսկողության տակ։ Սուսաննա Պողոսյան, Սևակ Մեսրոպյան, ՀՊՖ։